բոլորիդ կոչեմ մասնակցել դրա մավակին, բոլորս օգնենք Նիկոլ Փաշինյանին որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ժողովրդի մի մասնիկ, հա, ժողովուրդը մենք ենք, ինքը չի, ինքը ժողովրդի մի մասնիկ, դեռ օգնենք այս մարդը վեր գտնի իր հոգեկան առողջությունը։ Իսկ հանգանակության արդյունքում որքան գումար է հավաքվել։ Գումարը հավաքվում է, եկեք ես այս բանը հայտարարություն չեմ, իդեպ պարոն Վիրագյանին պես արել է հանգանակություն, անցած շաբաթ ամենաշատ լինքն էր արել, կներեք այդպես, գուցե բացահայտում եմ, գուցե ճիշտ եմ անում, ասել եմ, որ բոլոր հայտարարելու եմ, դուք հասկանում եք, որ ուրեմն տուփի մեջ հավաքվող գումար գցող մարդկանց անունը չեմ կարող հրապարակել, որտեղ մարդիկ գումարը գցում են և դնում են իրենց գործերը, իսկ այն բոլոր մարդիկ, ովքեր փոխանցում կանեն, ես տեղեկացել եմ, որ անպայման անուններ են հրապարակելու, առայժմ հավաքվում է գումարը, եղեք ակտիվ, մասնակցենք Նիկոլ Փաշինյանի հոգեկան առողջության վերականգնմանը։ Եվ մի բան է, հասարակ մի բան, հետազոտումը 26,000 եվրո է արժանալու, գուցե հետո արդեն դեղորայք նշանակեն, որոնք հնարավոր լինի տնային պայմաններում օգտագործել, գուցե ասում են, ըստ պտտվող լուրերի, այս մարդը ընդունում է դեղամիջոցներ, հիմա հասկանանք էլի դեղամիջոցները ճիշտ են, սխալ են, հիմա տեսեք մի նրբություն, հա, սովորական, վարորդական, վկայական տալու համար պահանջվում է տեղեկանք հոգեբուժարանից, բա վարչապետ դառնալու համար, ազգային ժողովի պատգամավոր դառնալու համար, նախարար, փոխնախարար դառնալու համար, ինչու այդ տեղեկանքը չի պահանջվում։ Ընդհանրապես մենք շատ փոփոխություններ պետք է անենք օրենսդրական, այո, այդ պաշտոններ զբաղեցնող մարդիկ պետք է ներկայացնեն լուրջ փաստաթղթեր, որոնք չունեն հոգեկան խնդիրներ մեկ, երկրորդը, որոնք չեն տարապում ալկոհոլիզմով, թմբրամոլությամբ, այսինքն համապատասխան նարկոդիսպանսերից պետք է փաստաթղթեր ունենան։ Պետք է ունենան համապատասխան կրթություն, ամեն մի անգրագետ, անմակարդակ չպետք է հայտնվի կառավարման համակարգում։ Մենք պետք է այս մարդկանց որոշակի չոր ցենզեր ունենան, որոշակի կուլտուրա ունենան, գուցե էթիկայի հանձնաժողովով պետք է անցնեն այս մարդիկ։ Մենք հասկանանք, ժողովուրդ, հասկանանք, եթե քո ղեկավարը ամբողջ օրը ուտելով է զբաղված և առանց ամոթի, առանց ամաչելու, ամբողջ օրը սելֆիով է զբաղված, հա, իդեպ գիտենք, որ սելֆի անելը նորից համարվում է արդեն հոգեկան հիվանդություն, և ամբողջ օրը սելֆի է անում Նիկոլ Փաշինյանը, ուրեմն մենք պետք է հասկանանք, որ մեր մակարդակը կրթական, ազգի կրթական մակարդակը նույնպես անկում է ապրում, ու այստեղ նորից եմ ասում, հոգեկան անառողջ մարդիկ իրավունք չունեն լինել վերևներում, իրավունք չունեն իշխանություն զավթել, ինչը որ արել է Նիկոլ Փաշինյանը, թե՞ որևէ մեկը իրավունք չպետք է ունենա իշխանություն զավթել։